Քննարկում ենք հարց համար 4-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի սեպտեմբերի 9-ի համար 1251-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող Հայաստանի ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյան, խնդրեմ պարոն Ֆիդանյան։ Շնորհակալ եմ, մեծ արգո պարոն վարչապետ, հարգարժան տիկնակ եւ պարոնեք։ Օրակարգի 4-րդ հարցով ներկայացված նախագծով առաջարկվում է փոփոխություններ եւ լրացումներ կատարել պետական գրանցման ենթակա տրանսպորտային միջոցների տեսակների ցանկը, տրանսպորտային միջոցների պետական հաշվառման եւ պետական գրանցման կարգը սահմանող Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի սեպտեմբերի 9-ի 1251-ն որոշման մեջ։ Նախագծի ընդունման արդյունքում տրանսպորտային միջոցների նկատմամբ սեփականության իրավունքի պետական գրանցումը հնարավոր կլինի իրականացնել նաև հեռավար տարբերակով՝ ճանապարհային ոստիկանության էլեկտրոնային հարթակում, նույնականացման քարտի եւ էլեկտրոնային թվային ստորագրության կիրառմամբ առանց տրանսպորտային միջոցը ճանապարհային ոստիկանություն ներկայացնելու։ Բացառություն կկազմեն միայն Հայաստանի Հանրապետության տարածքում առաջին անգամ պետական գրանցման ներկայացվող տրանսպորտային միջոցները, այսինքն նոր ներմուծված ավտոտրանսպորտային միջոցները։ Փոփոխությունների արդյունքում պետական գրանցման եւ հաշվառման ենթակա կլինեն նաեւ AM կարգի տրանսպորտային միջոցները, այն է մոպեդները։ Բացի այդ, մի շարք մարմինների եւ կազմակերպությունների տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիշների համար առանձին նիշեր այլևս չեն սահմանվի։ Ծառայողական տրանսպորտային միջոցների, որպես կանոն խոսք վերաբերում է ղեկավարներին հատկացվող համարանիշների նիշերը, սահմանվելու են Հայաստանի Հանրապետության վարչապետի լիազորությունը միաժամանակ պահպանելու է դրանք սահմանված վարչապետի 2010 թվականի 731-ն որոշմամբ։ Նախագծով կատարվող մյուս փոփոխությունները զուտ տեխնիկական բնույթի են։ Նախագծի ընդունումը կնպաստի տրանսպորտային միջոցների գրանցման ընթացքում վարչարարության պարզեցմանը, միջոցների տնտեսմանը, հաշվառման ստորաբաժանումներում հերթերի կրճատմանը, ճանապարհային երթևեկության անվտանգության մակարդակի բարձրացմանը։ Նշվում է, որ նախագիծը համաձայնեցվել է շահագրգիռ մարմինների հետ եւ հավանության արժանացել պետաիրավական նախարարական կոմիտեում։ Խնդրում եմ հաստատել։ Պարոն Ֆիդանյան, եթե ճիշտ եմ հասկանում, ըստ էության այս որոշմամբ առցանց կարելի է մեքենա գնել եւ վաճառել առանց ներկայանալու ճանապարհային ոստիկանության կամ ոստիկանության ստորաբաժանումներ։ Դա, եթե կարելի է նկարագրել, ինչպես է տեղի ունենալու, որպեսզի մեր քաղաքացիները եւ երբանից է ռեալ այդ ոչ միայն դե յուրը, այլ դե ֆակտո այդ հնարավորությունը գոյություն ունենալու։ Շնորհակալ եմ։ Ըստ էության, միանշանակ իրավացի եք, հեռավար կարգով համակարգչի միջոցով հնարավոր է հետ այսու իրականացնել ավտոտրանսպորտային միջոցների գնման եւ վաճառքի գործընթացը։ Անհրաժեշտ է ընդամենը, որ երկու կողմերն էլ՝ դիցուք եւ գնորդը եւ վաճառողը, ունենան նույնականացման քարտեր եւ էլեկտրոնային ստորագրության հնարավորություն։ Տվյալ պարագայում պայմանագրի ձևը արդեն իսկ առկա է համացանցում համապատասխան հարթակում։ Երկու կողմերն էլ սկզբում ենթադրեն գնորդը կամ վաճառողը ստորագրում եւ համապատասխանաբար ուղարկում է մյուս կողմին, որից հետո հակառակողն է ստորագրում եւ հետ ուղարկում։ Արդյունքում ամբողջ այդ պայմանագրային գործընթացը իրականացվում է հեռավար կարգով, մնում է միայն, որ գնորդը մեքենայի պետհամարանիշները զուտ փոխանակելու նպատակով ժամանի ճանապարհային ոստիկանության համապատասխան կայանման վայրեր եւ այնտեղ իրականացնի ընդամենը վերջին այդ հատվածը՝ վճարումների կատարում եւ պետհամարանիշի փոխանակում։ Կներեք, մեքենան վաճառելու դեպքում պետհամարանիշի փոփոխությունը պարտադիր պայման է։ Այո։ Եթե պետհամարանիշը տրամադրվում է կոնկրետ ավտոմեքենային եւ կոնկրետ գնորդին, այսինքն նույնականացման համարանշային հանդիսանում։ Ես նկատի ունեմ, եթե մեքենան պարզա դեպքեր կան, երբ որ քաղաքացին ինքը ուզում է իր նախկին պետհամարանիշը պահի եւ չփոխանցի հաջորդ սեփականատիրոջ, հետ հասկանալի դեպքա, բայց եթե այսպես ասած համարանիշի հետ կապվածություն չկա, ինչ կարիք կա գնորդին պարտադրելու մասին է խոսքը, նոր գնորդն էլ իր հերթին կարող է ինքը ուզենա փոխի համարանիշը, բայց եթե այդպիսի ցանկություն չկա, չեն կարող նախատեսել, որ կա համարանիշ կամ մեքենա օնլայն սեփականատիրոջ փոփոխությունը տեղի ա ունենում, եթե վճարման հարց կա օնլայն, մարդը վճարումը դառնում է այդ մեքենայի սեփականատերը նույն համարանիշով։
Ես կարծում եմ բավական խելամիտ առաջարկել, առաջարկում եմ արձանագրությունը ոստիկանությանը հանձնարարել, ուսումնասիրել վերջնական եւ բերել կառավարության որոշման փոփոխություն, եթե կառավարության որոշումով է, եւ այդ դեպքում ընդհանրապես փաստացի որևէ տեղ այցելելու կարիք չի լինի եւ մեքենան պարզապես կհանձնվի նոր սեփականատիրոջը։ Այսինքն, տեսեք, մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք քաղաքացուն չպարտադրենք, որ ինքը ինչ որտեղ գնա։ Եթե ինքը ուզում է գնա, կամ այդ այնքան կարևոր է, որ ինքը այդ ժամանակը ծախսում է, որոշում է կայացնում ծախսել, թող իր որոշումն է, ինչ խնդիր կա։ Շնորհակալ եմ։ Ոչ թե ենթադրում եմ, այլ նախկինում դրա հիմնավորումը այն ա եղել, որ նույնականացման անհրաժեշտություն կա, որտեղ ինչ-որ մի պահից սկսած առաջացող պատասխանատվության հասցեատիրոջը նաև պետք է նույնականացնել, որը էլի էլեկտրոնային համակարգով հնարավոր է, բայց ոչ մի քայլով այլևս, իսկ այդ չգնալ չգալու համար, իսկ ինչու չի կարելի քննարկել, օրինակ, փոստով ուղարկել և փոստով ստանալու տարբերակը։ Այլա տարբերակ, բայց եթե կա նույնականացման քարտ, կա գործարք, որը գրանցվում է բոլոր այն ատյաններում, որոնք պետք է դրա մասին տեղեկանան, և հետևաբար նաև պատասխանատվությունն է փոխանցվում, մարդուն տեղից տեղ տանելու իմաստը որն է, էլ չեմ ասում, իսկապես այդ հնարավորությունն էլ կա, որ եթե կա հնարավորություն, որ ինչ-որ բան ստանալ և ինչ-որ բան ուղարկել փոստով, ինչու չօգտվել այդ հնարավորությունից։ Խնդրեմ, պարոն Ֆիդան։ Շնորհակալ եմ, պարոն Ջանջուղազյանի հիշատակածը միանշանակ տեղին հենց այդ նախկինում այդպես էլ գործում էր, այսինքն պետհամարանիշը կարող էր մեկ տիրոջից, սեփականատիրոջից փոխանցվել մեկ այլ սեփականատիրոջը, սակայն այստեղ վրա էր հասնում հենց տուժերի հետ կապված խնդիրը, ինչու որովհետև նույն պետհամարանիշի հետ կապված հիմնականում տուժերը նույնականացվում են հենց պետհամարանիշերով, թե չեմ սխալվում, հենց դրանում էր։ Իսկ ինչ վերաբերում է փոստով, այստեղ կարծում եմ ժամանակի հարց է, և փաստացի ստացվում է, որ այդ փոստով ուղարկելու և ստանալու ժամանակահատվածում տվյալ ավտոմեքենան չի ունենալու պետհամարանիշ, ինչը կարող է թե կորելու կամ ուշանալու պատճառներ հանդիսանալ, և թե տևական ժամանակ մեքենան ունենա առանց պետհամարանիշի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարծում եմ պարոն Թորոսյանի առաջարկով կարելի ոստիկանության առաջարկել մեր հարցը ուսումնասիրել և ոնց որ թե լուծում հնարավոր է գտել հենց այն տրամաբանության մեջ, որ դուք առաջարկում եք, պարոն վարչապետ։ Ուզում եմ ընդամենը նաև շեշտել, որ սա թվայնացվող ընդհանուր ծառայություններից ընդամենը մեկն է, և պարոն Ֆիդանյանը նշեց այն ընթացակարգը, որով որ այս պահի դրությամբ այդ գործարքը տեղի ունենալու, այսինքն ID քարտերով և այն սարքերով, բայց նաև ուզում եմ հիշեցնել, որ մենք այս պահին հենց այդ GovID-ի ստեղծման փուլում ենք, ակտիվ քննարկում ենք ունեցել նաև կենտրոնական բանկի մեր գործընկերների հետ, որպեսզի միասնական լուծում ունենանք, և նույնիսկ այդ ստորագրությունը էլեկտրոնային ինքը բավականին ավելի պարզ պրոցես լինի, և հատուկ սարքեր, որպես այդպիսին չպահանջի, կարծում եմ մինչև տարվա վերջ այդ լուծումները նույնպես ունենալու ենք, և բոլոր նմանատիպ ծառայությունների դեպքում թվայնացվող ստորագրման պրոցեսը նույնպես լինելու է պարզեցված։ Ուզում եմ նաև նշել, որ տվյալ հարցն էլ թվայնացման խորհրդով նույնպես անցել է, քննարկվել է և հաստատվել է։ Շատ լավ, դե պայմանավորվենք քննարկման արդյունքները ինչ որ հնարավոր է ներգրել այս որոշման մեջ, փորձենք այն լավարկել ավելի։ Շատ լավ, կդրվում եք հվիարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։